Արտակին Հակոբյան Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարում է, որ հոկտեմբերին հայ քաղաքական դաշտում չկար համախմբվածություն պատերազմի մասով, ասում էին, որ չի կարելի կանգնեցնել եւ այլն, ինչի հետևանքն էլ կամ պատճառը այն եղավ, ինչ որ եղավ նոյեմբերի 10-ի հայտարությամբ, այսինքն պարտությունը։ Դուք այնտեղի պատգամավոր եք, Արցախը ներկայացնող պատգամավոր եք, ինչ իրավիճակ էր հոկտեմբերի 10-ին Արցախում, դուք տեղյակ էիք որպես պաշտոնյա, թե ինչ է կատարվում, զեկուցում էին ձեզ եւ քաղաքական դաշտ ինչպիսին էր հենց Արցախում։ Մինչև հոկտեմբերի կեսերը Արայիկ Հարությունյանը ամեն օր առավոտյան ժամ 8-ին գալիս էր ազգային ժողով եւ հանդիպում էր պատգամավորների հետ։ Հիմա եմ հասկանում, որ այդ հանդիպումները պատահական չէին, նաեւ այդ կերպ ինքը փորձում էր վերահսկել իրավիճակը եւ ինֆորմացնել իր ուզած ձևով։ Եվ երբ որ մենք սեփական միջոցներով ինֆորմացիա ենք հայթայթում, քանզի լրատվական դաշտը լրիվ ապաղա տեղեկատվությամբ էր լցված, տեսնում էինք, որ լրիվ հակասում է այն ամենին, ինչ մեզ ասում է Արայիկ Հարությունյանը։ Եվ հոկտեմբերի այն սկզբից մենք ենք հայտարարել, ես բազմաթիվ անգամ եմ հարցեր տվել, որ ուր է ձեր դիվանագիտությունը, որովհետև 21-րդ դարում չեն կարող անընդմեջ եւ անդադար եւ անհասկանալի ժամկետներով խոսել զենքերը։ Զենքերը խոսում են այն ժամանակ, երբ չկա դիվանագիտություն։ Ինչին ինքը այսպես հորը այսօր դիվանագիտորեն պատասխանեց, որ մեր հույսը մենք ենք, մենք պիտի մեր հարցերը լուծենք, իսկ մեր առջև պատերազմ է։ Իհարկե դա ոչ ընկալելի էր, ոչ ընդունելի, որովհետև բոլորս գիտեինք Արցախում, ինչքան էլ փորձեին թաքցնել, բոլորս գիտեինք, որ միջինը օրեկան մենք 200 նահատակ ենք ունենում, 200 հերոս ենք ունենում, եւ օր առաջ պետք էր կանգնեցնել պատերազմը։ Եւ կրկին հոկտեմբերի սկզբերին, երբ սկսեցինք պահանջել, որ ինքը անձամբ իր գործընկերոջը դիմի եւ գտնեն ճանապարհ պատերազմը կանգնեցնելու, նաեւ կանգնեցնելու ուղություններն էինք ասում, որ տարբերակը մեկն է, ելքը մեկն է, Հայաստանի վարչապետը պիտի մեկնի Մոսկվա կամ ինչ-ինչ ճանապարներով Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հասնի նրան, որ կանգնեցվի պատերազմը, ինչին որ ինքը կրկին պատասխանում էր, որ այո, իրենք էլ են դա անում, բայց մենք ամեն օր էինք տեսնում, որ որևէ բան չի արվում, բացի այն, որ կարծես ծրագրավորած թիզ արթիզ սկզբում, հետո ավելի մեծ տարածքներով հանձնվում է Արցախը, բայց դրան զուգահեռ զոհվում են մեր երիտասարդները, մեր հայրերը, մեր եղբայրները, այսինքն շատ տարօրինակ սցենարով պատերազմ էր։ Հետո երբ որ մենք գլուխ բարձրացրեցինք եւ հայտարարեցինք, որ եթե ինքը չի պատրաստվում վերցնել իր վրա այդ պատասխանատվությունը, ապա մենք կանենք դա, եւ պահանջեցինք, որ պատվիրակություն բոլոր խմբակցություններից պատգամավորներ ընդգրկվեն, գան Երևան, հանդիպեն Նիկոլ Փաշինյանին եւ անպայման պահանջեն լուծում տալ եւ գտնել կանգնեցնել պատերազմը, ինչին ինքը կրկին պատասխանեց, որ դրա կարիք չկա, որ ինքը դա անում է։ Եվ մեզ իրոք այսպես անընդհատ ժամանակ էին շահում, եւ յուրաքանչյուր օր անցնելով իրենք ուղղակի դրանից բացի 20 օր ժամանակ շահեցին ավել, բայց իրենց այդ շահած ժամանակը ուղղակի վարձքը եղավ մեր մի քանի հազար տղաների կորուստը, ավել զոհեր ունենալը, ինչը կարող էին ուղղակի չունենալ, եթե իրենք գոնե իրենց պահեին իհարիր երկրի ղեկավարները, ինչպես պիտի պահեին երկրի ղեկավարները։ Իսկ ինչ վերաբերվում է Արայիկ Հարությունյանի հայտարարությանը, ինքը պատահական երբևէ ոչինչ չի անում, եւ երեքի առաջի օրվա իր հանդիպումը քաղաքաշինության նախարարության աշխատողների հետ, նախ ինչ կապ ուներ իր խոսքը
նախարարության աշխատակիցների հետ քաղաքաշինության, ինչ իմաստ կար իրենց հետ քննարկել այդ թեման։ Ինչևէ, ինքը ուղղակի երևի կրկին անգամ բեմ էր փնտրել եւ հարմար բեմահարթակը դա էր եղել իր համար, որտեղ ինքը ուղղակի նորից ինչ որ սցենարով մի քանի րոպեանոց տեքստ կարդաց, այնտեղ դիմացը հուշումներն էլ կային դրված, եւ այդ տեքստում պարզ երևում էին մեղադրանքները բոլոր իշխանություններին 90-ականներից առ այսօր, աստորեն ինքը իրեն ուղղակի այդ ցանկից հանեց այդ կերպ, որովհետեւ բոլորս գիտենք, որ ինքը ոչ թե նոր իշխանություն է, այլ ինքը Արցախում է 2007 թվականից, դա ինքն է իրեն այդպես ներկայացնում նոր, եւ ուղղակի ինքը խաղաց երկու բևեռի համար, տեղավորվում է Արայիկ Հարությունյանը իր խորամանկությամբ, իր առևտրականի խորամանկությամբ ուղղակի տեղավորվեց, որևէ բևեռում փորձում է հանգրվանել, եւ շատ ինձ զայրացրեց իր հայտարարությունը, եւ 90-ականներին իր ասելով Շահումյանը հայաթափվել էր, ինքը այսպես ողորտալով էր ասում, եթե նկատել եք, եւ այն ժամանակվա իշխանությունները ոչինչ չէին արել պահելու համար, եւ երևի եղել է ասող, ցույց չտվեցին, ուսով եմ եղել է, որ այսպիսի հարց, որ բա դու ինչ ես անում, որ Արցախում ապրի հայը, որովհետև եթե այսպես շարունակվի, մենք շատ կարճ ժամանակ հետո ուղղակի ունենալու ենք առանց հայերի Արցախ, որովհետև այն իրավիճակը, որ հիմա Արցախում է, դա իրականում այսօր հերոսներ են Արցախում ապրողները, հավատացեք, հերոսներ են։ Իմ Հակոբյան, ճիշտ ենք հասկանում, որ պատերազմի օրերին Արայիկ Հարությունյանը ձեզ սխալ ինֆորմացիա է փոխանցել պաշտոնյաներին, թե իրականում ինչ է կատարվում սահմանին եւ իրականում ինչ են բանակցում։ Այո, այո, միանշանակ սխալ, երբեմն մի քիչ հակասող պաշտոնական հաղորդագրություններին, բայց երբ մենք էինք մեր ինֆորմացիայի աղբյուրներից ճշտում, բացարձակ որևէ աղերս չէր ունենում Արայիկ Հարությունյանի հայտարարությունների հետ, որտեղ ու շատ կարճ տևեց իր այցելությունները ազգային ժողով, երբ որ արդեն հասկացավ, որ չի էլ կարողանում, նաև մենք ենք ինֆորմացված եւ չի կարողանում պատասխանել, կամ նաև չկարևորեց, ուղղակի հոկտեմբերի կեսերից սկսեց ինքը այլևս չերևաց ազգային ժողովը, մինչև չարաբաստիկ նոյեմբերի 6-ը, որ երբ եկավ հայտարարեց, որ պիտի կապիտուլացիա ստորագրվի, իսկ ըստ էության ինքը, այո, բոլորին տարբեր ձևերով էր կեղծիք հուսուտը հրամցնում, պարզապես հիմա հասել այն իրավիճակին ինքը, որ խճճվել է սեփական ստի ու կեղծիքի մեջ, իրոք խճճվել է, եւ նորերը հորինելով, նորերը ստեղծելով ավելի է խորացնում իր մեղքը, եւ միանշանակ գալու է այդ օրը, որ ինքը եւս քրեական պատասխանատվության է ենթարկվելու տարբեր առիթներով, իսկ հիմնական պատճառը լինելու է իր անգործությունը, որ հիմա է ինքը վարում, ու եթե ինքը տեղեկացված է, եթե ինքը այդքան տեղեկություն ունի, այդքան հանցագործությունների մասին ինֆորմացիաների հետ իրապետում, ապա ինքը եւս հիմա հանցագործություն է կատարում, որ չի խոսում այդ մասին ու չի բացահայտում։ Եղել է խոսակցություն պատերազմի ընթացքում, որ այս դիրքերով հնարավոր է կանգնեցնել պատերազմը շատ ավելի նվազ կորուստներով, թե միանգամից դուք նոյեմբերի 10-ին եք տեղեկացել, որ պետք է ստորագրվի այդ ակտը։ Եղել է, եղել են խոսակցությունները, հոկտեմբերի սկզբից են սկսած, թե նախագահի մակարդակով, երբ ձեզ առաջարկել են։ Այո, ոչ թե մեզ առաջարկել է, այլ ինքը իրավիճակն է ներկայացրել, արդեն հոկտեմբերի սկզբում ինքը ասեց, որ կա տարբերակ այդ վիճակով կանգնելու, երբ որ արդեն մենք ունեինք հայրենիքի ինչ-որ մի մաս, որ հասրել էին գրավել թշնամին, եւ երբ որ ինքը ասեց, տարբեր են եղել, բայց բոլորի միտքը այն էր, որ հասկանալով իրավիճակը, տեսնելով զոհերի քանակ օրվա եւ հասկանալով, որ ուղղակի մենք հիմա անզոր ենք ու չի ստացվում, չենք կարողանում, որովհետեւ նաեւ բոլորս տեսնում էինք, որ ինչ-որ սցենարով պատերազմ է, որը ծրագրավորած է գնում, եւ դա ինչքան շուտ կանգնեցվի, այնքան ճիշտ կլինի, ուղղակի ինքը այսպես հիմա, որ հետ եմ դառնում եւ շատերս քննարկում ենք այդ օրերը, մենք հասկանում ենք, որ ուղղակի ինքը ուզում էր հասկանալ, ինչ ենք մտածում մենք,
Ինչ էի ասում։ Բայց դուք չեք հարցնում։ Մեր կարծիքով ոչինչ չկատարվեց, որտեվ այո, մենք հոկտեմբերի սկզբին ասացինք, որ պիտի կանգնեցվի։ Պիտի կանգնեցվի պատերազմը։ Ես որպես կին պատգամավոր, ես նույնիսկ շատ բարձր տոների մեջ եմ ասել, հուզական ձևով եմ ասել, զգացմունքներով եմ ասել այդ ամենը, որովհետև ես մայր եմ և ես չէի կարող տեսնել ու անտարբեր տանել օրը համենայն դեպս 200-ից ավել մեր երիտասարդների զոհվելը։ Քար պիտի լիներ մարդ, որ դիմանար այդ օրերին, տեսնելով ինչ է կատարվում։ Միաձայն է եղել քաղաքական ուժերի կողմից այդ առաջարկ կամ պահանջը, որ այո, հենց այս պահին կանգնեցվի։ Այո, գիտեք, այդպես հստակ մեզ նախ հարցադրում չի եղել, որ այսպես հստակ չի եղել, դուք համաձայն եք թե ոչ։ Ուղղակի կա այսպիսի տարբերակ, ու դա ավելի շատ եղել է քննարկման ձևով, եղել են կարծիքներ, և այդ կարծիքների այսպես արդյունքը եղել է, որ պիտի կանգնեցնել։ Եթե կանգնեցնել, իրենք բոլորս էինք, չէ, լսում ինչ առաջարկ է մեզ արվում։ Հիմա ասում է, այն ժամանակ կորակեին որպես դավաճան, իսկ հիմա չեն որակում իրենց որպես դավաճան։ Եթե այն ժամանակ իրենք թող մեր կարծիքը հենց այն ժամանակ չհարցնեին, երբ որ արդեն Շուշին հանձնեցին, Հադրութը հանձնեցին, մեր կարծիքը հարցնելով էին հանձնում, ոչ, դե ուրեմն թող այն հենց սկզբում պատերազմին բարի լինեին չհանձնել, այսինքն իրենց ասելով դուրս է գալիս, որ իրենք փաստորեն հոկտեմբերի սկզբից հետո պատերազմը դա ուղղակի կինո էր, իրենք էլ խաղում էին, իրականում պատերազմ չէին տանում, այսինքն ստեղծել էին իմիտացիա պատերազմի։ Իր խոսքերից կարելի է այդպես հասկանալ, որ իրենք ուղղակի ժամանակ էին ձգում, որ ցույց տային, որ պարտվեցինք մենք։ Իր խոսքերը հիմա այդպես այդ կերպ միայն կարելի է մեկնաբանել, բայց նորից եմ կրկնում, այդպես հստակ մեզ հարցադրում, որ եկեք օրինակ քվեարկենք։ Ունենք ինք նոյեմբերի 6-ին ասեց, եկեք քվեարկության դնենք, ովքեր են համաձայն, որ Հայաստանի վարչապետը կապիտուլյացիա ստորագրի, չնայած բոլորս հասկանում էինք, որ դա էլի ձև է, որ մենք կողմ լինեն, կողմ քվեարկի ազգային ժողովը, թե դեմ, ուղղակի հետագայում նորից ինչ-որ մեկի վրա մեղքը բարդելու համար է դա արվում, և իհարկե մեր ձայները լսելի չէին լինելու, չնայած որ 8 դեմ ամեն դեպքում եղավ 25 կողմ այդ ժամանակ, բայց նորից եմ կրկնում, հոկտեմբերին որևէ մեկը մեզ չի ասել, եկեք դնենք քվեարկության և որոշենք, արդյոք մենք այս տարածքներով կանգնեցնում ենք պատերազմը։ Եվ ըստ իս նաև Ադրբեջանն էլ իրենց չէր էլ հարցնում այդ մասին, խնդիրն այն էր, որ իրենք պիտի Ռուսաստանի իրենց գործընկերոջ հետ այդ հարցը կարգավորեն, ինչին այն ժամանակ մենք բոլորս տեսնում էինք, որ չէր գնում Նիկոլ Փաշինյանը, կամ ուղղակի իրեն չէին լսում, չեմ կարող ասել։